Sky Express-ը հունական առաջատար ավիաընկերություն է, որն ընդգրկում է ամենամեծ ներքին չվերթների ցանցը, սպասարկելով 33 ներքին ուղղություն։ Ընկերությունը միաժամանակ ընդլայնում է ներկայությունը միջազգային շուկայում, ներկայումս կատարելով թռիչքներ շուրջ 22 միջազգային ուղղություններով, Եվրոպայում ամեն տարի ավելացնելով նոր միջազգային ուղղություններ։ Նախորդ տարվա նոյեմբերից ընկերությունը սկսեց ակտիվ գործել նաև Հայաստանում, դառնալով վստահելի ընտրություն հայ ուղևորների համար։ Sky Express-ը կարևորում է յուրաքանչյուր ուղևորի հարմարավետությունը, ուշադրությամբ ուսումնասիրելով բոլորի առաջարկները, կարևորում է գործընկերների հետ համագործակցությունը։ Ընկերությունն առաջարկում է կանոնավոր չվերթներ Երևանից դեպի Աթենք, շարունակություն Հունաստան և Եվրոպա, մատչելի սակագներով՝ սկսած 42 հազար դրամից, ժամանակակից և էկոլոգիապես մաքուր օդանավերով։ Sky Express-ի գործունեությունն ուղղակիորեն նպաստում է Հայաստանի զբոսաշրջության զարգացմանը, ամրապնդելով կապերը Հունաստանի և եվրոպական մայրաքաղաքների միջև։ Sky Express-ը թռիչք է կատարում Հունաստանի ամենաերիտասարդ և ժամանակակից օդանավերով, շահագործելով 27 ինքնաթիռ։ Airbus Neo տիպի ինքնաթիռների միջին տարիքն ընդամենը 4 տարի է, իսկ ATR 72-600 մոդելներինը ընդամենը 2.5 տարի։ Airbus Neo օդանավերը հագեցած են բարձր արդյունավետությամբ CFM շարժիչներով, ինչը ապահովում է թռիչքների ավելի բարձր օպերացիոն և էկոլոգիական արդյունավետություն։ Միաժամանակ այս առաջադեմ տեխնոլոգիան նվազեցնում է ածխածնի արտանետումները և խթանում է բնության պահպանությանը յուրաքանչյուր ճամփորդության ընթացքում։ Sky Express-ի ինքնաթիռները կահավորված են կաշվենստատեղերով, USB լիցքավորման վարդակներով, իսկ օդափոխման համակարգը օդը թարմացնում է 2-3 րոպեն մեկ։ Բացի ֆիզիկական հարմարություններից, ընկերությունն առանձնանում է թվային նորարարություններով, տրամադրելով պարզ և արագ ավիատոմսերի ամրագրում, ինչպես նաև ուղևորների համար հարմարեցված սպասարկում։ Armlur.am-ին տված հարցազրույցում գործակալական վաճառքի տնօրեն Ջորջոս Բալիուսկասը նշել է, որ Հայաստանը Sky Express-ի համար կարևոր և խոստումնալից շուկա է։ Այսօր մեզ համար մեծ պատիվ է հյուրընկալել այսքան մարդկանց՝ նշելու Sky Express-ի առաջին պաշտոնական ներկայացումը Հայաստանում։ Հայաստանը մեզ համար մեծ հետաքրքրություն է ներկայացնում թե ներգնա, թե արտագնա զբոսաշրջային հոսքերի առումով, նշել է նա։